Ողջունում եմ մեր սիրելի հետևորդներին, սիրելիներ, հունվար ամիսն է, ընդամենը մեկ քանի օր առաջ բոլորը միասին տոնախմբեցինք Հիսուս Քրիստոսի հրաշափառ ծննդյան եւ Աստվածայնության տոնը։ Եվ դուք էլ ապրելով Սփյուռքում, Ուկրաինայում ձեր կողքը տեսնելով այլ եկեղեցիներ, ձեզ մոտ վստահաբար տրամաբանական հարց է առաջանում, թե որն է պատճառը, որ հայ առաքելական եկեղեցին Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշում է հունվարի 6-ին, մինչդեռ մյուս եկեղեցիները այլ օրերի։ Նյութը, որի մասին այսօր պետք է խոսենք, ինքը շատ հետաքրքիր է, բայց պետք է ասենք, որ մի փոքր դժվար է, քանի որ ավելի շատ դասախոսության ոճի է, եւ պետք է անդրադարձ կատարենք պատմությանը, հրեական ծեսերին, տոներին, հրեական օրացույցին եւ կատարենք տոմարական հաշվարկ, եւ այս ամենը փորձենք հիմնավորել եւ ցույց տալ ավետարանով։ Այդ պատճառով կխնդրեմ մի փոքր ուշադիր լինեք, ինչպես նաև ցանկալի է, որ ձեր ձեռքի տակ ունենաք ավետարան, բացեք Ղուկասի ավետարանի առաջին գլուխը եւ համապատասխան վայրում արդեն անդրադարձ կունենանք Ղուկասի ավետարանին։ Ուրեմն այսպես, սկզբից եւ հետ բոլոր եկեղեցիները Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշում էին միասնաբար հունվարի 6-ին։ Հունվար 6-ին տոնելու կարգադրությունը ըստ եկեղեցական ավանդության արվել է Երուսաղեմի առաջին եպիսկոպոս Հակոբոս Տիառնեղբոր կողմից, եւ ով, եթե ոչ Հակոբոս Տիառնեղբայրը, թերևս որը որ Քրիստոսի կյանքի առաջին իսկ օրերից նրա հետ է եղել, ավելի լավ պետք է իմանար, թե երբ է տեղի ունեցել Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Բացի այդ, առաքելական կանոնների ասորական թարգմանության մեջ 6-րդ կանոնը պատվիրում է, որ Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշել հրեական Տիբետ ամսվա 21-ին, որը համապատասխանում է մեր ժամանակակից օրացույցային հաշվարկով հունվարի 6-ին։ Չնայած այս ամենի, Հռոմի կաթոլիկ եկեղեցին 336 թվականից սկսած Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը սկսում է նշել դեկտեմբերի 25-ին։ Դեկտեմբերի 25-ը պատահական չէր ընտրված։ Այդ օրը հեթանոսական սովորությունների համաձայն նշվում էր անպարտելի արևի Աստծո կամ լույսի ծննդյան տոնը։ Ճիշտ է, արդեն մարդիկ քրիստոնեություն էին ընդունել, Հռոմում լայնորեն տարածվում եւ ազատորեն քարոզվում էր քրիստոնեությունը, սակայն դժբախտաբար դեռևս ենթագիտակցական մակարդակում նրանք դեռ տոնում էին, հետևում էին հեթանոսական սովորություններին եւ ահա Հռոմի կաթոլիկ եկեղեցին հեթանոսական այդ սուտ տոնին հակադրեց ճշմարիտ լույսի Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը եւ աստիճանաբար մյուս բոլոր եկեղեցիները սկսեցին կատարել փոփոխություն եւ շարժվել դեկտեմբեր 25-ով։ Այսպես 386 թվականի Հովան Ոսկեբերանի խոսած ճառից պարզ է դառնում, որ արդեն 10 տարի է ինչ Անտիոքում նշում են դեկտեմբերի 25-ին, այսինքն Անտիոքը 376 թվականից սկսած Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշում է դեկտեմբերի 25-ին։ 379-381 թվականների Գրիգոր Աստվածաբանի խոսած ճառերից պարզ է դառնում, որ այդ ժամանակ արդեն Կոստանդնուպոլսում Քրիստոսի ծննդյան տոնը նշում էին դեկտեմբերի 25-ին։ Իսկ 433 թվականից Ալեքսանդրիայի, իսկ 549 թվականից Երուսաղեմի եկեղեցիները նույնպես սկսում են Քրիստոսի ծննդյան տոնը նշել ոչ թե հունվարի 6-ին, այլ դեկտեմբեր 25-ին։ Այս ամենից մենք կարող ենք եզրակացնել, որ արդեն 6-րդ դարում բոլոր եկեղեցիները Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշում էին դեկտեմբերի 25-ին եւ միայն հայ առաքելական սուրբ եկեղեցին է, որ հավատարիմ է մնում հնավանդ սովորության եւ Քրիստոսի ծննդյան տոնը շարունակում է նշել հենց հունվար 6-ին։ Այս բոլոր պատմական ակնարկը թերևս արժանահավատ չպետք է լիներ, եթե մենք մեր խոսքը չկարողանանք հիմնավորել տոմարական հաշվարկներով, որը որ վերցված է հենց ավետարանից։ Ինչպես խոսքից ամենասկզբում ասեցի, ցանկալի է, որ ձեր ձեռքի տակ ունենաք ավետարան, բացեք Ղուկասի ավետարանի առաջին գլուխը, պետք է ասենք հետևյալը, որ Հիսուս Քրիստոսի ծննդյան օրը որոշելու համար ելակետ է հանդիսանում, սկզնակետ է հանդիսանում Հովհաննես Մկրտչի մոր Եղիսաբեթի հղիության օրը որոշելը։
Հրեաները ունեին երկու մեծ տոներ՝ Քավության եւ Տաղավարահարած տոները։ Քավության տոնը սկսվում էր հրեական Թշրին ամսի 10-ին, մեր ժամանակակից օրացուցային հաշվարկով սեպտեմբերի 27-ին եւ տևում էր 5 օր, որին անմիջապես հետևում էր Տաղավարահարած տոնը, որն էլ իր հերթին տևում էր 7 օր եւ ավարտվում էր Թշրին ամսի 22-ին, մեր օրացուցային հաշվարկով հոկտեմբերի 9-ին։ Քավության տոնի նպատակը ողջ աշխարհի մարգության սրբումն էր մեղքերից եւ այդ օրը քավության տոնի առաջին օրը այդ տարվա քահանապետը իրավունք ուներ մտնելու տաճարի սրբության սրբոց եւ այնտեղ խնկարկել։ Ինչպես կարդում ենք Ղուկասի ավետարանի առաջին գլխի 7-ից 8-րդ համարներում, եւ մինչ Զաքարիան Աստծո առջև իր քահանական պաշտոնն էր կատարում, իր կարգի օրերը հասած լինելով ըստ քահանայության օրենքի, կարդում ենք Ղուկասի ավետարանի մեջ։ Եվ արդեն 13-րդ համարում կարդում ենք, որ առաջին օրը, երբ որ Զաքարիան մտնում է տաճար, նրան հայտնվում է հրեշտակը եւ ասում է. «Մի վախեցիր, Զաքարիա, որովհետեւ քո աղոթքը լսելի եղավ, քո կինը Եղիսաբեթը մի որդի կծնի քեզ եւ նրա անունը Հովանես կդնես»։ Այս ամենից հետո պետք է ուշադրություն դարձնենք արդեն Ղուկասի ավետարանի 23-ից 24-րդ համարներին։ Այնտեղ կարդում ենք հետևյալը, որ երբ պաշտամունքի, այսինքն այդ տոնական օրերը վերջացան, Զաքարիան գնում է իր տուն եւ այդ օրերից հետո նրա կինը Եղիսաբեթը հղիանում է։ Այսինքն ըստ ավետարանի Եղիսաբեթի հղիությունը տեղի ունեցել տոնական օրերի, պաշտամունքի օրերի վերջանալուց հետո։ Եթե հիշում եք, մի փոքր առաջ նշեցի, որ տոնական օրերը վերջանում էին Թշրին ամսի 22-ին, այսինքն հոկտեմբերի 9-ին։ Ղուկասի ավետարանի արդեն առաջին գլխի 26-րդ համարում կարդում ենք, որ 6-րդ ամսին Գաբրիել հրեշտակը Աստծո կողմից ուղարկվեց Գալիլեայի մի քաղաք։ Այսինքն ավետումը Մարիամ Աստվածածնի տեղի է ունեցել Եղիսաբեթի հղիությունից 6 ամիս հետո։ Երբ որ հոկտեմբերի 9-ին գումարում ենք 6 ամիս կամ 180 օր, ապա ստանում ենք ավետման օրը, ապրիլի 6 կամ ապրիլի 7։ Եվ այդ դրան էլ ավետման տոնին էլ գումարելով անդրանիկ զավակների ծննդաբերության համար նախատեսված 9 ամիս եւ 5 օրը ստանում ենք հունվար 6։ Այս տոմարական հաշվարկով որոշվել է Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը։ Սակայն այս հաշվարկը դժբախտաբար սխալ է կատարել կաթոլիկ եկեղեցու ներկայացուցիչ Արտեմոնը, որը Եղիսաբեթի հղիությունը սկսել է հաշվել ոչ թե պաշտամունքի օրերի վերջանալուց հետո հոկտեմբերի 9-ից, այլ առաջին օրվանից, երբ որ հրեշտակը հայտնվում է Զաքարիային եւ Զաքարիան պապանձվում է։ Այսինքն 12 օր ավելի շուտ, սեպտեմբերի 27-ից է հաշվել, որի արդյունքում արդեն ավետումը ստացվել է իր մոտ, իր հաշվարկով մարտի 25-ին եւ հետեւաբար Սուրբ Ծնունդը դեկտեմբերի 25-ին։ Սակայն, ինչպես կարդացինք ավետարանի մեջ, Ղուկաս ավետարանիչը հստակ նշում է, որ պաշտամունքի օրերը վերջանալուց հետո է Զաքարիան գնում տուն եւ դրանից հետո նոր իր կինը Եղիսաբեթը հղիանում է։ Հետևաբար մենք իրավունք չունենք հաշվենք հոկտեմբերի 9-ից ավելի շուտ օրով, քանի որ դա արդեն հակասելու է ավետարանում գրված փաստին։ Սիրելիներ, իմ խոսքի մեջ նշեցի, որ բոլոր եկեղեցիները Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշում են դեկտեմբերի 25-ին, սակայն դուք ականատես եք լինում, որ օրթոդոքս եկեղեցիները Ուկրաինայում գործող Քրիստոսի ծննդյան տոնը նշում են հունվարի 7-ին եւ ձեր մոտ տրամաբանական հարց կարող է առաջանալ, ինչպես ստացվեց եւ որևէ հակասություն կարող եք տեսնել իմ խոսքի մեջ։ Սակայն իրականության մեջ որևէ շփոթություն կամ հակասություն չկա։ Երկու եկեղեցիները, օրթոդոքս եւ կաթոլիկ,
Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը նշում են դեկտեմբերի 25-ին։ Ուղղակի կաթոլիկ եկեղեցին առաջնորդվում է նոր տոմարով կամ գրիգորյան տոմարով, իսկ օրթոդոքս եկեղեցին հին տոմարով կամ հուլյան տոմարով, եւ դրա հետևանքով նշում են արդեն հին տոմարով հունվարի 7-ին։ Թող Տերը օրհնի ձեզ բոլորիդ, Տիրոջ սեր եւ խաղաղություն ամենքից հետ, այժմ եւ միշտ Շավիթյանս հավիտենից, ամեն։